Մանկական ալիք քայլ առ քայլ։ Բարև իմ հրաշալի եւ խելացի փոքրիկներ եւ շնորհավոր Սուրբ Սատիկ։ Այսօրվա կապակցությամբ ես ունեմ մի հրաշալի խաղ քեզ համար։ Արի միասին կլպենք գույնզգույն ձվիկները եւ բացահայտենք, թե ովքեր են բախկվել նրանց մեջ։ Դե գնացինք։ Ահա, սկսենք գազարագույն ձվիկից, ապա մի տեսնենք։ Մեղուն է թաքնվել։ Մեղու։ Մեղուները ամենաաշխատասեր միջատներն են։ Նրանք թռնում են ծաղիկից ծաղիկ եւ նեկտար հավաքում, իսկ հետագայում սարքում նրանից մեղր։ Դե ինչ, անցանք հաջորդ ձվիկին, կանաչ զարդանախշով։ Ապա մի տես, կապիկներ թաքնված։ Կապիկ։ Կապիկները լինում են շատ տարբեր տեսակների եւ չափերի։ Նրանց չափը կարող է 400 գրամից մինչև 180 կիլոգրամ լինել։ Կան նաեւ մարդանման կապիկներ, որոնք պոչ չունեն եւ չափազանց խելացի են։ Ապա տեսնենք կապույտ զարդանախշերով ձվիկի մեջ ով է բախկված։ Ճանաչեցի՞ր։ Կարմիր պանդա։ Կարմիր պանդաները շատ յուրահատուկ կենդանիներ են։ Նրանք բուսակեր են եւ արթնանում են հիմնականում գիշերը։ Ցերեկը քնում են ծառերի վրա, ծածկվելով երկար պոչով։ Դե ինչ, անցնենք առաջ եւ բացահայտենք, թե մանուշակագույն ձվիկի մեջ ով է բախկվել։ Ոզնի։ Ոզնիները սառնարուն կենդանիներ են։ Նրանք քուն են մտնում ձմեռվա ցրտին եւ արթնանում գարնանը։ Չնայած նրանց փոքր չափսի, նրանք չափազանց խիսախ են։ Ոզնիներից նույնիսկ վախենում են մի շարք օձեր։ Կլպենք կարմիր ձվիկը եւ ազատենք աղվեսին։ Աղվես։ Աղվեսները գիշատիչ կենդանիներ են։ Նրանք հիմնականում ապրում են անտառներում, որսի են դուրս գալիս գիշերվա ժամերին։ Աղվեսները շատ խելացի եւ խորամակ կենդանիներ են։ Դե ինչ, անցնենք տեղին ձվիկին։ Ահա եւ ալպական։ Ալպակա։ Ալպակաները ընտանի կենդանիներ են։ Նրանք ծննդով պերուից են։ Նրանց բուրդը չափազանց փափուկ է եւ մարդիկ օգտագործում են այն տարբեր հագուստներ սարքելու համար։ Ալպակաները բուսակեր կենդանիներ են։ Դե ինչ, փոքրիկ, անցնենք առաջ եւ կլպենք կարմիր ձվիկը։ Ապա մի տես, արջուկներ թաքնված։ Արջ։ Արջերը գիշատիչ կենդանիներ են։ Նրանք բնակվում են հիմնականում անտառներում։ Արջերը խորաշնանը քուն են մտնում եւ այդպես քնում են ողջ ձմեռ, իսկ հենց գարունն է գալիս, նորից արթնանում են։
Դե տեսնենք կապույտ ծվիկի մեջով է թաքնված։ Վայ, փղիկն է։ Փիղ։ Փղերը ամենամեծ ցամաքային կաթնասուն կենդանիներն են։ Նրանք բուսակեր են։ Ունեն հիանալի երաժշտական լսողություն։ Փղերը ապրում են մեծ խմբերով և շատ են սիրում ջրերի հետ խաղալ։ Դե ինչ կլպենք գազարագույն ձվիկը։ Ազատենք շնիկին։ Շուն։ Հա և բոլորի կողմից ջերմ սիրված շնիկները, նրանք համարվում են մարդու ամենալավ բարեկամը, ամենահավատարիմ ընկերը։ Շները առաջինն են ընտելացվել մարդու կողմից, նրանք նաև հիանալի հովիվներ են։ Դե ինչ կլպենք բաց կանաչ ձվիկը։ Ահա և այգեվազը, այգեվազ կամ էլ կենգուրու։ Այս կենդանիների ծննդավայրը Ավստրալիան է։ Կենգուրուները շատ հետաքրքիր կենդանիներ են, չէ՞ որ նրանք ծնվում են ընդամենը 2 միլիմետր չափսի, պատկերացնում ես ինչքան փոքր, և աճում են ողջ կյանքի ընթացքում։ Անցանք առաջ կլպելու մանուշակագույն ձվիկը։ Ապա մի տես, զատիկն է։ Զատիկ։ Այս գեղեցիկ կարմիր սև պուտիկներով բզեզները համարվում են հաջողության խորհրդանիշ։ Զատիկները հանդիպում են հիմնականում այգիներում, բանջարանոցներում։ Հետաքրքիր փաստ նրանց մասին, զատիկները շատ թռչունների համար թունավոր են։ Դե անցնենք առաջ և կլպենք վերջին ձվիկը։ Ահա և սկյուռիկը։ Սկյուռիկ։ Սկյուռիկները կրծող կենդանիներ են, ունեն շատ գեղեցիկ և փարթամ պոչիկ։ Նրանք ողջ տարին ջանասեր աշխատում են և պաշարում են, փչակում տարբեր ուտելիքներ, որպեսզի ձմռանը հանկարծակի սոված չմնան։ Սկյուռիկների պոչիկների մազերից պատրաստում են հիանալի վրձիններ։ Դե ինչ փոքրիկս, մենք այսօր իրար հետ կլպեցինք բոլոր զատիկյան ձվերը և ազատեցինք բոլոր կենդանիներին։ Կհանդիպենք նորից, ուրախ զատիկ։